Ինձ բերել են մարդ գալիս է իր գործերով, պապկայով եւ այլն, ասում է, հա, իմ դատական գործը եւ այլ բան, ես մի անգամից ուղարկում եմ այդ մարդուն եւ ասում, գնա դատախազություն եւ բան, դրանով է կայանում քաղաքացիական հասարակություն, դու չպիտի գաս ինձ մոտ, ես չպիտի իմ գործը, ես զատավոր չեմ, այո, ես չպիտի իմ գործերը թողնեմ, ես զբաղվեմ քո գործով, եթե որևէ դերում Ես ինձ գարցիկով եմ ասում, բազմապես, ասում եմ, ես դրան կտրականապես դեմ եմ, երբ որ լրատվամիջոցը հարց լուծում անձնական, եւ հպարտանում է, որ ինքը ինչ-որ հարց է լուծում, չի կարելի նման բան անել, անձնական հարցերը պետք է զբաղվեն համապատասխան մարմիններով, ոստիկանությունը, դատախազությունը, եթե հազար անգամ բոլորին ասել եմ, էստեղ այլևս չգա լրատվամիջոց, որովհետև մենք այդ հարցերը չենք լուծում, եթե դուք ուզում եք մեր հասարակությունում այդ իշխանություն ասած բանին չենք համապատասխանում, որովհետև չունենք ոչ մեկ բանի տեղ չի դրում, բոլորը ասում են, ասեք ինչ ուզում եք, որպեսզի նույնիսկ մի բան կա